Եգերեցիների համաշխարհային խորհրդի կենտրոնական կոմիտեի մեծարգո անդամներ Մայրա ทուրսուրպեչմիազնից հայրապետական մեր ողջույնն ու օրտնությունն են խղում։ Ձես Եգեսների համաշխարհային խորհրդի կենտրոնական կոմիտեի նիստի գումարման առիթով աշխարում արդեն 2 տարուց ավելի մոլեկնոխ համավարակի պայմաններում դուք շարունակում եք աննածոր ծառայել Եկեղեցերի համագործակցության նվիրական տեսլականին Եկեղեցերի համաշխարհային խորհրդի ընtham եկեղեցիների համար այսօրերին օրակարգայինը նաև հերթական 11-րդ գագատնաժողովի կազմակերպումը որը նույնպես պատեարիթ պիտի դառնա մեկտեղվելու եւ քննելու քրիստոնեական եկեղեցիների առաջ ցառացած հիմնախնդիրներն ու հարցերը Արթի ժամանակների ոգուն և կարիքներին համապատասխան լուծումներ գտնելու համար որպես հայաստանյայից արաքելական սուրբ եգեացու ովվապետ մեր գնահատանքի եւ օրտնության խոսքն են կամենում հղել ձեզ եւ եգեսցերի համաշխարային խորհրդի ողջ անձնակազմին նաեւ հայոց ցեղասպանության ճանաչման գործում ինչպես եւ արցախյան 44 օրյա պատերազմի ընդհացքում եւ դրանից հետո հայ ժողովրդին և հայր առակելական եւ գերեցուն ցուսաբերած եղբայրական ծերօկնության եւ աղութարցության համար։ Դժբախտաբար Ադրբեջանի ղեկավարությունը 2020 թվականի նոեմբերի 10-ի ստորագրված համաձայնագրից հետո էլ շարունակում է իր հայատյած քաղաքականությունը, որը դրսևորվում է հայ ռազմագերիների արկավիճակի քաղաքական շարքումներով Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում գտնվող Եղեգեցիների բանկերի եւ մշակութային հուշարձանների ոչնչացումն եւ բացումով Հայաստանի ցարակելական ցուրբ Եղեգեցու Արցախի թեմի կանոնական տարածքում գտնվող աղոթատեղիների պատկանելության խեղաթյուրումը որպես կեղծ օրակարգ օգտագործելով աղվանական Եղեգեցի հորինված հաստատությունն Այս բոլոր խնդիրների հաղթահարման համար Հայաստանից եկածին եւ հայ ժողովուրդը կարիք ունեն իրենց քրիստոնեա յեղբայրների եւ քույրերի աղոթների եւ զորակցության։ Մեր աղոթն ենք べるում ձեզ եւ մաղթում արդյունավ շատ աշխատանք։ Կենտրոնական կոմիտեի ձեր հերթական նիստին։ Թող ամենակալն աստված օրհնի ձեր ջանքերն ու ծառայությունը։ Իշահ Քրիստոսի Սուրբ Եգեցու Պայծառության եւ Զորացման